Օրվա գլխավոր իրադարձությունների տեղեկատվության պաշտարարները թվականն է ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Թողարկման մեջ տեղ գտած նորությունները նախ համառոտ։ Բոլոր տարաձայնությունները հարթված են, տարածքը հստակեցված։ Գյումրու պաթոլոգո-անատոմիական լաբորատորիան կկառուցվի ոչ թե Սավոյան 9, այլ ուրիշ հասցեում։ Հոկտեմբերի 30-ին Մհեր Մկրտչյանի թանգարանում կայացել է դեպի թանգարան ծրագրի շնորհանդեսը, որը կյանքի է կոչում մշակույթի նոր շունչ հարստացրու ժառանգությունն արվեստի կյանքով տարածաշրջանային ծրագրի շրջանակներում։ Բրիտանական օրերը Հայաստանում ծրագրի շրջանակներում Գյումրիում են գտնվել Հայաստանում Մեծ Բրիտանիայի փոխդեսպանն ու Հարավային Կովկասում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության ռազմական կցորդը։ Հոկտեմբերի 30-ին լրացավ հայ մեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանի ծննդյան 138 ամյակը, օրվա առիթով միջոցառում է անցկացվել բանաստեղծի տուն թանգարանում։ Գործազրկության նպաստի տրամադրումը ոչ թե դադարեցվի, այլ հասցեատերերը կփոխվեն։ Նպաստ հանրապետությունում այժմ ստանում է 9100 մարդ։ Ինչպես գիտեք, այն տրամադրվում է մինչև 1 տարի ժամկետով։ Դա նշանակում է, որ այս տարվա ընթացքում գրանցվածները գործազրկության նպաստ կստանան նաև հաջորդ տարի։ Ազգային ժողովում բուրն քննարկման արժանացած զբաղվածության մասին օրենքը պարզվում է նպաստների կրճատում չի նախատեսում։ Դեռ ավելին, 2014-ի բյուջեի նախագծով 30% ուղղվելու է սոցիալական պաշտպանության ոլորտին և նոր քաղաքականության իրականացմանը։ Դա նշանակում է, որ խոսք չի կարող գնալ նվազեցման մասին կամ կրճատման մասին։ Խոսքը գնում է իրականացվող ծրագրերի արդյունավետությունը բարձրացնելու մասին։ Սոցիալական պաշտպանության ոլորտում իրականացվող ծրագրերը պիտի դառնան ավելի հասցեական, ավելի թիրախային և ծառայեն իրենց բուն նպատակին։ Գործազրկության նպաստ հանրապետությունում այժմ ստանում է 9100 անձ, այն տրամադրվում է մինչև 1 տարի ժամկետով։ Տարվա ընթացքում նպաստի համար գրանցված անձին կստանան այն նաև 2014-ին, մինչև ժամկետը ավարտվի։ Այնուհետև 18000 դրամ գործազրկության նպաստի հասցեատերերը կփոխվեն։ Գործազրկները այն կստանան մինչև գործատու հասնելու ճանապարհի ծախսը հատուցելու համար։ Եթե գործազրկության նպաստը այդ ժամանակահատվածում ծառայում էր աշխատանք փնտրող անձին որոշակի ծախսերի փոխհատուցմանը, նպատակը դա է, որտեղ դա կենսական ապահովման խնդիրներ չի լուծում, ապա մենք նախատեսել ենք ծրագիր, որը ենթադրում է փոխհատուցել աշխատանք փնտրող անձի գործատուի մոտ այցելության ծախսերը։ Այսինքն, նպատակը, որին ծառայել է գործազրկության նպաստը, փոխարինող ծրագիր է նախատեսվում։ Դեմասատրյանը բացատրում է ազգային ժողովում վարչապետի հայտարարությունը, թե գործազրկության նպաստների ընդամենը 6% է ծառայել նպատակին։ Պարզվում է, կառավարությունը սոցիալական պաշտպանության ոլորտի 13 ծրագիր է իրականացնում։ Դրանց արդյունավետությունը պարզելու համար ներդրել է կայուն զբաղվածության գործակից, որը ցույց է տվել, թե զբաղվածության ծրագրերում ընդգրկված անձանցից քանիսն են արդյունքում առնվազն 6 ամիս աշխատանք ունեցել։ Ցուցանիշը հուսադրող չէ՝ 10.5%, այսինքն 100 անձանցից ընդամենը 10-ն է աշխատաշուկայում տեղ գտել։ Գործազրկության նպաստի պարագայում այդ ցուցանիշը կազմել է 6%. Այսինքն դա նշանակում է, որ 94%-ը գործազրկության նպաստին հատկացված միջոցների ձևակերպված նպատակին չի ծառայել։ Սոցիալական պաշտպանության ոլորտի ծրագրերի համար այս տարի բյուջեից հատկացվել է 4 միլիարդ դրամ, որից 3 միլիարդ 600 միլիոնը միայն գործազրկության նպաստների վճարման համար, բայց այդ գումարից 1.5 միլիարդ դրամը պարզապես խնայվել է, քանի որ օրենքով գործազուրկ նպաստառուն զբաղվածության ծառայության աշխատանքից 2 անգամ հրաժարվելու դեպքում պարզապես զրկվում է նպաստից։ Միայն այս տարի 2000 անձ չի այցելել տարածքային կենտրոն գործատուին հանդիպելու համար։ Նման անարդյունավետ նախագծերը կփոխարինվեն առավել արդյունավետներով, վստահեցնում է նախարարը։ Բուհն ավարտած երիտասարդների համար էլ կա ծրագիր, եթե գործատուն միանգամից նաև աշխատանքային փորձ է պահանջում շրջանավարտից։ Պետական միջոցներով օգնություն է, որը 3 ամիս թույլ է տալիս փոխհատուցել գործատուին այդ վճարվող աշխատավարձերի ծախսերը։ 3 ամսվա ընթացքում երիտասարդը ձեռք բերի հմտություններ և դրանից հետո ինքը իր աշխատանքը գտնի տվյալ գործատուի մոտ և դառնա գործատուի աշխատողը, գործատուն վճարի արդեն հետագա աշխատավարձերը։ Սոցիալական նոր քաղաքականության և գործազրկության կրճատման համար կառավարությունը նաև ուսումնասիրությունների դերի բարձրացում է նախատեսում։ Մինչև 2018 թվական զբաղվածության ռազմավարությունը կա, աջակցություն կստանա միայն իրականում աշխատանք ունենալ ձգտող անձը։
Բոլոր տարաձայնությունները հարթված են, տարածքը հստակեցված։ Գյումրու պաթոլոգոանատոմիական լաբորատորիան կկառուցվի ոչ թե Սավոյան 9, այլ ուրիշ հասցեում։ Շին կազմակերպության մրցույթն առաջիկայում կկայանա, որից հետո կորոշվի շինարարության մեկնարկի և ավարտի ժամկետները։ Գյումրու պաթոլոգոանատոմիական լաբորատորիան կկառուցվի Գյումրի բժշկական կենտրոնի մերձակա տարածքում։ Կարիքը վաղուց է եղել և շատ խայտառակ բաց թողում է իշխանությունների համար, որ նոր-նոր է մտքներ ընկել, որ այդտեղ Գյումրու համար, Շիրակի մարզի համար պատշաճ և արժանապատիվ այդպիսի լաբորատորիա է պետք։ Հոկտեմբերի 30-ին կայանալու է շինկազմակերպության ընտրության մրցույթը, այն սակայն հետաձգվեց, քանի որ ըստ պատասխանատուի նոր հայտեր են ստացվել և դեռ կստացվեն։ Դրանք պետք է ուսումնասիրել, հետո մրցույթի օրը հստակեցնել։ Նախագծանախահաշվային աշխատանքների իրականացման համար ավականու սեպտեմբերի 23-ին իստում գումար առանձնացվել է, սակայն դեռ չի հատկացվել։ Նախատեսվել է հատկացնել 6,500,000 դրամ, մինչև գալիք ամսվա 10-ը պայմանագիրը պատրաստ կլինի հաղթող կազմակերպության հետ, գումարը մենք կարող ենք արդեն իսկ փոխանցել։ Տարածքի ընտրությունը վերջնական է եւ այլևս փոփոխության ենթակա չէ, նախին տարածքը Սավոյան 9-ը, որն 88-ի աղետից առաջել էր պատկանել պաթոլոգոանատոմիական լաբորատորիային, բայց չի հատկացվի։ Գյումրեցի հայտնի բժիշկը ոչ պակաս հայտնի պրոռեկտորն ու ոստիկանն արդեն այն իրենցով են արել, ու արհեստականորեն խոչընդոտեցին, որ Սավոյանինում չկառուցվեր լաբորատորիան, ասում է լաբորատորիայի տնօրեն Աշոտ Չաբազյանը։ Մեր նախկին տարածքը համապատասխանում էր բոլոր չափորոշիչներին, որևիցե խախտում Սավոյան 9-ում չի եղել։ Նույնը ներգադրությամբ բոլոր չափորոշիչները այստեղ պապանված են եւ 30 մետր հեռավորությունը եւ տեսանելիության դաշտից դուրս գտնվելը։ Կառույցը լինելու է մեկ հարկանի, ունենալու է երկու հիմնական մուտք՝ առաջինը պաթոլոգոանատոմիական լաբորատորիայի, երկրորդը դիահերձարանի համար։ Դա այնպես չէ, որ սա կառուցվում է որպես դիահերձարան։ Դիահերձարան ընդամենը Գյումրու պաթոլոգոանատոմիական լաբորատորիայի 1/10 մասն է կազմում։ Կծառայի որպես հետազոտական լաբորատորիա, այնպես ինչպես հիմա է։ Հենց այս պայմաններում են հյուսվածքներ, օրգաններ ուսումնասիրվում, դատաբժշկական փորձաքննություններ անցկացվում։ 3 կիլոգրամանոց սովորական այս տարաներում էլ հատուկ նյութի մեջ 3-ից 5 տարի մարդու օրգաններ պահվում։ Դիահերձումներ ևս իրականացվում են այստեղ, միայն թե դիակի պահպանման սառնարան չկա, 1000-ից 1 է պետք լինում, ասում է տնօրենը։ Մենք հայ ենք, ունենք մեր մենտալիտետը, այնպես չէ, որ դիագները բերում են, մեր մոտ ամիսներով ստեղ պահում են, բերեցին դիագը, դիահերձեցին, հետո հանգուցյալի հարազատները տեղափոխում են։ Լինում են բացառիկ դեպքեր, երբ որ դրսից, արդ երկրից պետք է իրենց հարազատները գան հողարգավորությանը մասնակցեն։ Մենք իրենց տեղյակ ենք պահում, որ մենք չունենք համապատասխան սառնարան։ Նոր կառույց տեղափոխվելիս Ռան անպայման լինելու է, առողջապահության նախարարությունը խոստացել։ Հին իրերից ըստ տնօրենի մեծ մասը տանելու են, թողնելու բան չունեն։ Ասում են, մինչև նորը չունենան, իրենց ձեռքի հին գործիքը դեն չեն նետի։ Արմենուհի Մինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Այլ թեմաներ. Սյունիքի մարզում առաջիկա տարիներին ոչխարի գլխաքանակը կավելանա 5 անգամ։ Այժմ մարզում կա 100,000 գլուխ ոչխար։ Ոչխարաբուծության զարգացումը Սյունիքում կիրականացվի Իրանի հետ պայմանավորվածության հիման վրա, որով նախատեսվում է հարևան իսլամական պետությունից ոչխարի գլխաքանակ ներկրել։ Կենթանիների բուծումը կավելանա Սիսյանի և Գորիսի տարածաշրջանում, որտեղ այժմ աշխատատեղերի հարց կա, հայտարարել է Սյունիքի մարզպետը։ Աշոցքի տարածաշրջանի Սարապատ համայնքը համարվում է լեռնային գոտի, բնակիչները չեն կարող սակայն զբաղվել ոչ հողագործությամբ, ոչ անասնապահությամբ։ Լեռներով շրջապատված Սարապատում բնակիչները չեն կարող զբաղվել ոչ հողագործությամբ, ոչ անասնապահությամբ։ Տեղանքը անհարմար է, արոտավայրերը սարերի վրա են։ Խոշոր եղջերավորներին արոտի տանելը հովի համար բարդ ու պատասխանատու գործ է, նաև կենդանին է դժվարությամբ բարձրանում անմատչելի լեռները։ Սարի ձորին է չեն կապրում, ոչ անասուններ գելն են առատելու, մենակ դուրան տեղերը պիտի լինի, որ անասուն առատել, մեզի հարգ են ուզում, ասում են անասունը արդել է, արոտի հարգ պիտած, բայց թե արոտի հարգ ուրդեղ արդեն առատուներ, գնում են ես ճանապարով, գնում են ճանապարով է գալիս է։ Մենք ընդամենը մեր համայնքում քիչ անասուն կպահենք, որովհետև շատ դժան աշխատանքներ կատարվելու հողի հետ։ Անդրանիկ Բարսեղյան,
զբաղվում է անասնապահությամբ, ունի 4 կատնատու, նույնքան էլ մսատուկով։ Դրանց խնամքը կազմակերպում է մեծ բարդությամբ։ Ճիշտ է, արոդը շատ է, բայց շատ հեռու է, շատ դժվարությամբ, բանասունը տանենք դաշտ, անասունը շատ հեռու տանելուց, բերելուց, վերջ հոգնի կա, այն ասած արդարդարանքը չի են կստանա այն եգամուտը։ Վարելահողերը ևս գտնվելով բարձրադիր գոտում խոչընդոտում են վարուցանքի իրականացմանը։ Սարապացին ոչ գայնանացան, ոչ էլ աշնանացան է կատարում։ Ըստ գյուղացիների կատարած նախնական հաշվարկների, աշնանացան ցորենի ցանքսի իրականացման համար պահանջվող գումարի չափն ավելի մեծ է, քան պատրաստի ալյուրինը։ Այսօր վարուցանք չենք անում, այսինքն աշնանացան չենք ցանե առաջնահերթ։ Չունենք կոմբայն, չունենք այսօր գյուղին, հետո կոմբայն եղնի, կեղնի վարուցանքս հացահատիկ, այսինքն էլ մենք չենք այլուր գնե, մենք ինքներս կարդադրենք այլուրը, հացը մենք ինքներս կարդադրենք, այսօր կոմբայնի պատճառը մենք այսօր կագնացնենք հայ հետ ձեւի խնդրի առաջ։ Հողագործության որտեղ զբաղվես, չկան է տրակտոր, չկան է բելռուս, չկան է որ ցանեն, բայց ցանելու տեղի լենքան չունենք, անտասար ծուր։ Թեև գյուղաբնակ ենք, բայց ալյուրը ստիպված են գնել, որպեսի հաց թխենք, ասում են սարապատցիները։ Ես է ուզեմ ու վարեմ, ցանեմ, գարի կամ ծորեմ, բայց ես կաշվարկեմ շատ դժվար է, տեխնիկա չունենք։ Չենք գնել, բայց միտք ունենք ու անենք, անձամբ ես բդենեմ, անպայման բդենեմ։ Իշկան, թե դի մուդաբա հաշվարկնելով, երևի դե արնեն ավելի ստավ նստի, քանստե ցանելը։ Համայնքում առկա դժվարություններին ավելանում են նաև հարկերի ու տուրքերի վճարումները։ Մեր այս սալի քարի լեռների մեջը գտնվող ենք, մեր հիմնականում հողի հարկի վճարներն են, որովհետև շատ թանկ է գնահատված, երրորդ, երկրորդ կաշկի հողեր։ Դուք տեսնում եք, այս մեր լեռների ժառերի մեջը երրորդ կաշկի արոտավայր, բայց սա չի օգտագործվի։ Անխտրենք, տեսեք, այդը վել է դաշտը, բայց չի օգտագործվի։ Սարապատի համայնքապետ Կարլեն Մարտիրոսյանի խոսքերով այլ խնդիրներ ևս կան, չունեն համայնքային կենտրոն, մանկապարտեզի մասին խոսք լինել չի կարող, իսկ գյուղի տարական դպրոցում սովորում է ընդամենը 5 աշակերտ։ Ռուսների սարկած դպրոցի 2 աշակերտ սարքի, ոչ շլավ է, բայց երեխաներ դին մի քիչ։ Տարական դասարանն ավարտելուց հետո Սարապացի դպրոցականը ստիպված կլինի բռնել Հարևան Ձորաշենի դպրոցի ճամփան, ինչն էլ Աշոցկի տարածաշրջանին բնորոշ երկար ու ձիգ ցմրանամիսներին խնդիրների առաջ է կանգնեցնում երեխաներին։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Մայրաքաղաքում արձանագրված սիբիրյան խոցի աղբյուրն առայժմ անհայտ է, առողջապահության և գյուղատնտեսության նախարարությունները չեն գտնում վարակի աղբյուրը, իսկ հիվանդ տղամարդը բուժումը ստանում է տանը։ Սիբիրյան խոցի ախտանիշով 2 օր առաջ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց տեղափոխված տղամարդն արդեն դուրս է գրվել և բուժումը ստանում է տանը։ Հանրապետության գլխավոր համաճարակաբանը պատմում է, որ հիվանդի մաշկի վրա սիբիրախն արտահայտվել էր այն ժամանակ, երբ նա խանութից գնաց կտրատել ու տվել էր կատվին։ Հիվանդի ձեռքի վրա բաց վերք է եղել և վարակը ներթափանցել է նրա օրգանիզմ։ Դա կարող է առաջանալ միայն և միայն վարակված մսը մշակելիս։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության պետը պնդում է, որ իրենց աշխատակիցներն այցելել են մսի իրացման կենտրոն, այնուհետև անասնապահական ֆերմա, նմուշներ են վերցրել ու պարզել, որ կենդանիներն առողջ են և քաղաքացու մատնանշած մսեղիքը չէր կարող վարակի աղբյուր լինել։ Ֆերմայում կենդանիները պատվաստված են եղել, այսինքն սիբիրյան խոցի նկատմամբ ունեցել են ինֆեկցիա և բացառում է տվյալ առողջ կենդանիների և կենդանիների վարակումը սիբիրյան խոցից, որոշակությունը պարզվել է, որ սիբիրյան խոցի հարուցիչ այդ մսի ենթամթերքում և մսամթերքում չկա։ Ինչը կարող էր սիբիրյան խոցի աղբյուր լինել, Աբրամ Բաղչագուլյանը տեղյակ չէր, ասաց, որ դա առողջապահության նախարարության խնդիրն է։ Ուրիշ հարցեր առողջապահության նախարարությունը։ Գյուղատնտեսության փոխնախարարը համարում է, որ պետք է բարձրացնել քաղաքացիների տեղյակության մակարդակը։ Նախարարությունը դա անում է սննդի անվտանգության ծառայության կայքեջով։ Եվրամիության պատվիրակության ներկայացուցիչներն էլ իրենց փորձն են ներկայացնում։ Ժերարդ Ռոյսկեն օրինակ նշում է, որ Եվրոպան շատ խիստ է սննդամթերքի նկատմամբ, կենդանին մորթվում է սպանդանոցներում, մորթն ըստ նրա պետք է իրականացվի լվացած մաքուր ձեռքերով, իսկ միսը հետագայում պետք է պահվի մինչև 4 աստիճան պայմաններում, որպեսզի բացիլները չբազմանան։ Դիզենտերի Արցախում հոկտեմբերի 10-ից սուր աղիքային վարակիչ հիվանդության դեպքեր է ցանցվում։ 42 երեխա արդեն տեղափոխվել է հիվանդանոց։ Բժիշկները ծնողներին կոչ են անում վարակի ամենափոքր ախտանիշների դեպքում անգամ անհապաղ ստուգման տանել երեխային։
Ստեփանակերտում նախադպրոցական և դպրոցական տարիքի 42 երեխա հոկտեմբերի 10-ից 26-ը սուրաղեկային վարակով տեղափոխվել է ինֆեկցիոն հիվանդանոց, 20 երեխա վարակված են եղել դիզենտերիայով, մյուսներինը սուրաղեկային վարակ է եղել չճշտված էթիոլոգիայով։ Վարակի աղբյուրի մասին պաշտոնական վարկածել կա, պարզվել է, որ նախադպրոցական հիմնարկներում որոշ աշխատողներ դիզենտերիայի մանրեակիր են, նրանց ուղարկել են բուժման, սակայն վարակի դեպքեր են արձանագրվել նաև մանկապարտեզ չհաճախող երեխաների շրջանում։ Մեկ ընտանիքից օրինակ մայրը 3 երեխայի հետ մեկտեղ։ Ստեփանակերտի մանկական հիվանդանոցը վարակի կանխարգելման եւ վաղ բացահայտման լայնամասշտաբ միջոցառումներ է սկսել։ Բոլոր այն հիվանդների, որոնց մոտ կան կասկածյալ աղեկային համախտանիշի համապատասխան դեպքեր, բոլորին մոտ կատարում է քննություններ, մոնիտորինգ եւ եթե իրավիճակը ավելի լուրջ է, ուղղվում է ստացիոնար բուժման։ 30 հիվանդ արդեն դուրս է գրվել, հոկտեմբերի 29-ին ստացիոնար բուժում էր ստանում 8 հիվանդ։ Հիվանդների մեծ մասի վիճակը միջին ծանրության է, ծանր դեպքեր չկան և որոշ դեպքեր եղել են նաև թեթև ծանրության։ Հոկտեմբերի 25-ից վարակի դեպքերի անկում է արձանագրվում, ամսի 27-ին և 28-ին սուրաղեկային վարակի ընդամենը 4 դեպք է եղել, բժիշկները ծնողներին կոչ են անում վարակի ամենափոքր ախտանիշների դեպքում էլ անհապաղ ստուգման տանել երեխային։ Այս գիշեր կրակոցներ են հնչել Աբովյան փողոցում, բնակիչների ահազանգով դեպքի վայրը ժամանել ոստիկաններն և բերման ենթարկել երիտասարդների ապօրինենք զինամթերք պահելու կասկածանքով։ Աշոտ Մանուկյանի ավտոմեքենայի բեռնախցիկը խուզարկել են և հայտնաբերել ռետինե մահակ։ Աշոտ Մանուկյանը ազգային ժողովի պատգամավոր Արկատի Համբարձումյանի քրոջ տղան է։ Բերման ենթարկված մյուս երիտասարդը 17-ամյա Ստանիսլավ Համբարձումյանը Արկատի Համբարձումյանի որդին, իսկ 21-ամյա Ռոբերտ Մասումյանը հայտնի գործարար Ռուբեն Մասումյանի տղան է։ Հայկ Ալումյանը պնդում է Բուդաղյանների գործում նոր փաստեր կան, համացանցում հայտնվել է գործով հայտնի տեսանյութի ևս մեկ տարբերակ։ Բուդաղյանների իրավապաշտպանը համարում է, որ համացանցում հայտնված տեսանյութի նոր տարբերակը մոնտաժված չէ։ Համացանցում հայտնվել է Բուդաղյանների գործով հայտնի տեսանյութի ևս մեկ տարբերակ։ Բուդաղյանների Պաշտպանը համարում է, որ այս հոլովակը մոնտաժված չէ։ Հայկ Ալումյանը ցույց է տալիս կադրերը, որոնք նախորդ տարբերակներում լղոզված էին։ Այս տարբերակում հստակ է Արտակ Բուդաղյանը ագրեսիվ ոչ մի գործողություն չի արել։ Ճիշտ հակառակը, եղբորը դեպքի վայրից փորձել է տանել։ Մինչև այս պահը, մինչև որ Տիգրան Խաչատրյանը դիրքավորվեց այս ավտոմեքենայի հետևը և 3 անգամ կրակեց եղբայրների վրա, մինչև այս պահը Ավետիք Բուդաղյանի գործողությունները դուք տեսաք, ինչով էր ինքը զբաղված։ Ինքը ավտոմեքենայի սկզբում դուրս չէր գալիս, դուրս եկավ առաջին անգամ, երբ որ տեսավ, որ իր եղբոր ու Սուրի Խաչատրյանի կողմնակիցների միջև կոնֆլիկտ կա, և այն երկու կնոջ հետ միասին իր եղբորը հրելով իջեցրեց այստեղ։ Բուդաղյանների փաստաբանը ևս մի դրվագ է ցույց տալիս, և այն անվանում են նոր հանգամանք, անկրակոց, որը նախորդում չէր լցվում ձայնի բացակայության պատճառով։ Այս կրակոցի ձայնը ինքը Իրանով տարբերվում էր։ Կրակոցի արդյունքում գնդակը Ավետիք Բուդաղյանին վնասել է վերևից ներքև, կրակոց շենքից է եղել, պնդում է Հայկ Ալումյանը։ Եթե ինքը ասֆալտին չկպներ, այդ գնդակը չէր էլ երևալու, երևում են կայծերը, և տեսեք արտացոլումը կտրուկ վեր է։ Ամրապնդում են են կարծիքի մեջ, որ վերևից, այսինքն այդ շենքից ինչ-որ մեկը կրակել է։ Տեսանյութում ոչ մի նոր փաստ չի տեսնում Ռուբեն Սահակյանը, Սուրիկ Խաչատրյանի որդու իրավապաշտպանը, այդ պատճառով էլ նոր մեկնաբանություններ անել չի ուզում։ Ալումյանը ընդունել է մի անգամ, որ այդ ժապավենը միակն է, որ այդ ժապավենը մոտաժված չի, ինչ որ ինքը ասում է, սա ճիշտ է ասում, խեղաթյուրում է փաստերը։ Հայկ Ալումյանը վստահ է հակառակ, ինչպես տեսանյութում դատական գործն էլ ամբողջությամբ խավարի մեջ է, իրականությունը տեսանելի կլինի, երբ գործը նորից կհասնի դատարան, բայց մինչև այդ պահանջում է իրեն տրամադրել քրեական գործի բոլոր հատորները, 8.5 հատորանոց գործի միայն 200 էջերն են իրեն հասանելի։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր ընդունել է Հարավային Կովկասի և Վրաստանի Չքնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Լեֆորին։ Հանդիպմանը անդրադարձ է եղել Հայաստանի Եվրամիություն հարաբերություններին, Եվրամիության աջակցությամբ մի շարք ուղղություններով մեր երկրում իրականացվող բարեփոխումներին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային զարգացումների, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացի ներկայիս վիճակի վրա։ Երկուստեք ընդգծվել է հիմնախնդրի խաղաղ և միջազգային սկզբունքների հիմնան վրա կարգավորման ուղղված ջանքերը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագաների բանակցային ձևաչափում շարունակել։
կարևորությունը և անհրաժեշտությունը։ Բրիտանական օրերը Հայաստանում ծրագրի շրջանակներում Գյումրիում են գտնվել Հայաստանում Մեծ Բրիտանիայի փոխդեսպան Միաս Մորզը և Հարավային Կովկասում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության ռազմական կցորդ Նիկ Ուիգլիսը։ Լրագրողների հանդիպման ընթացքում վերջինս կարևորել է բրիտանական և հայկական բանակների համագործակցությունը ռազմական ոլորտում։ Հարավային Կովկասում ռազմական կցորդը նշել է, որ այդ համագործակցությունը երկու երկրների միջև սկսվել է դեռ տարիներ առաջ։ Կազմակերպվել են վերապատրաստման բազմաթիվ դասընթացներ, իսկ ոչ պակաս կարևոր խնդիր Նիկ Ուիգլիսը համարել է կրթված բանակ ունենալը։ Օրինակ մենք ունենք սպաների պատրաստում, սպաների պատրաստում Մեծ Բրիտանիայի թագավորական ակադեմիայում, և մենք նաև ներգրավված ենք այդ համագործակցության այլ ոլորտները, որոնք երկկողմանի երկուստեք հետաքրքրություն են։ Օրինակ Հայաստանը շատ մեծ հետաքրքրություն է ցուցաբերել վերապատրաստել իր ենթասպաների և ավակ սերժանտական կազմի զինծառայողներին։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Ահմեդ Դավութողլուն Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերիի հրավերով նոյեմբերի 18-ին կայցելի Միացյալ Նահանգներ։ Այցելության ընթացքում կլինեն հանդիպումներ Սպիտակ տան պետ դեպարտամենտի և Միացյալ Նահանգների սենատի ուցիչների հետ։ Երկու երկրների նախարարների օրակարգում կլինեն երկկողմ հարաբերությունները և տարածաշրջանային հարցեր՝ ներառյալ Սիրիան, Իրաքը, Իրանը և Աֆղանստանը։ Միաժամանակ Դավութողլուն և Քերին կքննարկեն Չինաստանի հետ հեռահար հակաօթային պաշտպանության հրթիռների ստեղծման վերաբերյալ համաձայնագրի ստորագրման հարցը։ Տեղեկության համաձայն Դավութողլուի այցը Միացյալ Նահանգներ կտևի 1 կամ 2 օր։ Հալեպի հայ համայնքը շարունակում է գոյատևել քաղաքացիական պատերազմի և շրջափակման պայմաններում նոր գյուղ հայկական թաղամասի գնդակոծությունից կամ վիրավորներ։ Թուրքիայի սահմանային շրջանում էլ զինյալները քիմիական զենք են օգտագործել քրդերի դեմ։ Հալեպի հայ համայնքը շարունակում է գոյատևել քաղաքացիական պատերազմի և շրջափակման պայմաններում։ Քաղաքից հարավ դեպի Լիբանան և Դամասկոս տանող փոքր միջանցքը դարձել է Հալեպո արտաքին աշխարհի հետ կապող միակ ուղին։ Հալեպում հիմնական մարտերն ընթանում են հայկական թաղամասերից դուրս, սակայն հայկական թաղամասերը ևս ենթարկվում են պարբերական հրթիռակոծման։ 3 նոր գյուղի թաղամասի մեջ մի քանի հրացանային բայթումներ եղած էին, որոնց պատճառով նույնիսկ վիրավորված հայեր գային մեկում վիճակը բավականալ լուր չէ, սիմֆոլորն ալպնական ապարտում շխական նամքի է լսկողության դագել։ Ժիրայր Ռեյսյանի խոսքով համայնքին վրդովեցրել է ահաբեկիչների վերջին սրբապղծությունը։ Պարզվել է, որ ընդդիմադիր Համզա բրիգադի դիմակավորված զինյալները ավերել և հրկիզել են Ռաքայի շրջանի Սուրբ Խաչ հայկական եկեղեցին։ Հալեպում հումանիտար ճգնաժամը աննշան մեղմվել է, սակայն սննդամթերքի պակասը զգացնել է տալիս։ Սննդամթերքի և այս օրերում ճիշտ է, որ այդ քիչմը ջամփու գարելության մեջ որոշ պանչարեղներ, գանաչեղներ բդուղ գմտներ, բայց անդին միսի դժվարություն գա, վարելանույթը գմտներ, անդին ուրիշ դժվարություն, այսինքն ասոնք այլևս հարաբերական և ուրվա պայմաններու հետ կապված բաներ են։ Նախագահ Բաշար Ասադը ռազմական համաներում է հայտարարել մինչև հոկտեմբերի 29-ը դասալեկության դիմացների համար։ Նրանք 30 օրվա ընթացքում կարող են վերադառնալ իրենց ստորաբաժանումները։ Պաշտոնից անսպասելի ազատվել է Սիրիայի փոխվարչապետ Կադրի Ջամիլը, որը նախորդ շաբաթ Մոսկվայում հայտարարել էր Սիրիան Մաքսային միությանը միանալու շուրջ բանակցություններ է վարում։ Սիրիայի գլխավոր մուֆտին ներկայացրել է սիրիական բանակի դեմ կռվող օտարերկրացիների էթնիկական կազմն ու քանակը։ Ընդհանուր առմամբ Սիրիայում կռվում են մոտ 22,000 զինյալներ աշխարհի 30 երկրից։ Պարզվում է, Սիրիայում բանակի դեմ կռվում և ռազմական փորձ են ձեռք բերում 100-ից ավելի ադրբեջանցիներ և 3,800 թուրքեր։ Սիրիայի հարցով ՄԱԿ-ի և Արաբական պետությունների լիգայի հատուկ ներկայացուցիչ Լադար Բրահիմին հանդիպել է երկրի նախագահ Բաշար Ալ-Ասադի հետ։ Երկխոսության մանրամասները առայժմ հայտնի չեն։ Հիշեցնեմ, որ Բրահիմին հանրապետություն էր ժամանել պաշտոնական Դամասկոսի հետ բանակցությունների համար։ Սիրիական հակամարտության հարցով Ժնև 2 համաժողովի կազմակերպումը հարագացնելու նպատակով։ Սա Բրահիմի և Ալ-Ասադի
Առաջին հանդիպումն է 2012 թվականի դեկտեմբերից հետո։ Այդ ժամանակ Սիրիայի հարցով հատուկ բանագնացը կարծիք է հայտնել, որ երկրում Ասադ ընտանիքի 40-ամյա կառավարումը չափազանց երկար է ձգվել։ Թողարկման այս հատվածում միջազգային լրահոսն է։ ԱՄՆ-ի ազգային անվտանգության գործակալության ղեկավարները կոնգրեսում բացատրություններ են ներկայացրել Եվրոպայի դաշնակից պետությունների ղեկավարներին լրտեսելու հարցում։ Գործակալության ներկայացուցիչները հայտարարել են, որ լրտեսել են, լրտեսում են և շարունակելու են լրտեսել։ Ավելին, լրտեսում են բոլորը, ինչպես ամերիկացիներն, այնպես էլ եվրոպացիները։ Դա անվտանգության ոլորտում ընդունված գործելակերպ է։ Կոնգրեսի լսումների հարց ու պատասխանից պարզվել է, որ Գերմանիան, Ֆրանսիան, Բրազիլիան, Իսպանիան և ԱՄՆ-ի մյուս դաշնակից պետությունները, որոնք բողոքում են ԱՄՆ-ի գաղտնալսումների դեմ, իրենց հերթին լրտեսում են ԱՄՆ-ի ղեկավարներին։ Պատճառաբանությունները, թե այդ պետությունների ղեկավարներին և հասարակ քաղաքացիներին գաղտնալսելու նպատակը ԱՄՆ-ի ազգային շահերը պաշտպանելն է և ահաբեկչությունները կանխելը չեն բավարարում եվրոպացիներին։ Փոխվստահությունը վտանգված է Եվրամիության պատվիրակությունը երրորդ այցով ժամանել է Վաշինգտոն, լսելու ամերիկացիների բացատրությունները։ Իսկ նախագահ Բարակ Օբաման ըստ արևմտյան լրատվամիջոցների արդեն հրահանգել է սահմանափակել հեռախոսային գաղտնալսումները ՄԱԿ-ի Նյու-Յորքյան շտաբ-կայանում։ Հարյուրավոր պաղեստինցիներ մեծ շուքով դիմավորել են Իսրայելից ժամանած իրենց 26 հայրենակցին, որպես իսրայելա-պաղեստինյան նոր համաձայնության մաս Իսրայելն ազատ է արձակել պաղեստինցի ևս 26 բանտարկյալի։ Նրանք դատապարտվել էին 2 տասնամյակ առաջ։ Ռամալլահում պաղեստինի ղեկավար Մահմուդ Աբասը նույնպես ողջունել է ազատ արձակվածներին։ Մահմուդ Աբասի և Իսրայելի վարչակազմի միջև խաղաղության բանակցությունները 3 տարվա դադարից հետո վերսկսվել էին հուլիսին Վաշինգտոնում։ Սպասվում է, որ ազատ կարձակվի պաղեստինցի 104 բանտարկյալ։ Հոկտեմբերի 30-ին լրացավ հայ մեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանի ծննդյան 138-ամյակը։ Մարդ չպիտի մտածե աշխարից բան տանելու, այլ աշխարում բան թողնելու մասին։ Այսպես է ապրել և մտածել մեծանուն բանաստեղծը։ Ավետիք Իսահակյանը իրեն բնորոշ ոճով և ոգով մշտապես բոցավառել և ամրացրել է կյանքի և մահվան անհավասար կրվի մեջ գտնվող հայ ժողովրդի հավատը իր երջանիկ, ազատ և լուսավոր ապագայի հանդեպ։ Ուշ ապրելու ավյուն և երանդ, սա է մշտապես ստացել հայրենակիցներից բանաստեղծը։ Ինքն էլ իր հերթին ժողովրդի հոգևոր սնունդն էր, բարությամբ և մաքրությամբ, իր հայրենասիրությամբ և հայրենապաշտությամբ, իր վեհությամբ և իմաստությամբ։ Սիրելագույն Շիրակն ինձ համար տիեզերքի կենտրոնն է եղել, որովհետև այստեղ է, որ սկսել է բաբախել իմ սիրտը, ասել է երգի և վերքի մեծ բանաստեղծ Ավետիք Իսահակյանը։ Վարպետի ծննդյան օրվա առիթով միջոցառում է անցկացվել բանաստեղծի տուն-թանգարանում, ներկայացվել են կյանքի և ստեղծագործության մանրամասներ, ընթերցվել հատվածներ բանաստեղծություններից։ Միջոցառմանը ներկա է եղել նաև Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Եթե մենք մեծերին հարգում ենք, ուրեմն քաղաքը իրեն ավանդույթներով, որը հենց Իսահակյանն է տրել, այդ ավանդույթներից երևի այն, որ պետք է կարողանանք մենք մեծերին հարգել, բնականաբար մենք պետք է կարողանանք դաստիարակել ծերունդներին։ Աչքերը սև, արևներ սև, արևների պես այն շեչ, գալարում են մեջքը թեթև ծաղկանակար շալի մեջ։ Այսօր երիտասարդները Իսահակյանական երկրշուրտերին իրենք խոստովանություններ են անում։ Մեզանից ով չգիտի Իսահակյանական երգի, գոնե մի տող։ Բանաստեղծ, արձակագիր, հասարակական գործիչ։ Իսահակյանը այնպիսի մեծություն է, որ նրան գալիս հարկում և իրենց հարկանքի տուր կկբերեն բոլոր ժամանակներում։ Պետք է կարողանանք համալրել ավելի շատ ու քաղաքականությամբ, ավելի շատ պատմությամբ, ու փորձենք որպես քաղաքապետ նաև 140-ամյակին պատրաստվենք։ Եվ ամեն մի, ասում է, տարի այդ տոնելու հետ կապված ու տարելից է, բնականաբար մենք փորձենք գոնե այդ, ասենք, 140-ամյակը շատ մեծ շուկանանք տոնել։ Իսկ Մհեր Մկրտչյանի թանգարանում կայացել է «Դեպի թանգարան» ծրագրի շնորհանդեսը, որը կյանքի է կոչվել մշակույթի նոր շունչ, հարստացրու ժառանգությունն արվեստի կյանքով տարածաշրջանային ծրագրի շրջանակներում, Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի աջակցությամբ և Եվրոպական միության ֆինանսավորմամբ։ Ներկաները դիտել են մեծանուն դերասանի մասնակցությամբ որոշ ֆիլմերից հատվածներ, եղել է նաև Սիրանո դե Բերժերակի «Մենախոսությունից» հատված մնջախաղի տեսքով, այն ներկայացրել է ագատ հատուկ կարիքներով անց կենտրոն հասարակական կազմակերպության շահառուն։ Մեր ժամանակակից աշխարհում, երբ ինտերնետը, համացանցը, տարբեր տեխնոլոգիաներ ներխուժել են մեր կյանք, թանգարանը կարծես մի քիչ փասիվ վիճակում են, և մեր ծրագրի նպատակն է խրախուսել
միջոցներին ավելի ակտիվ մասնակցել թանգարանային կյանքին։ Թանգարանները շատ հետաքրքիր վայրեր են եւ բազմապես անհրաժեշտ է, որպեսզի ճիշտ իրազեկություն լինի հասարակության մեջ, քանի որ այստեղ ամփոփվում է մեր մշակութային ժառանգական մեծ մասը։ Հոկտեմբերի 39-ի թաղամասում կայացել է մինի ֆուտբոլի դաշտի բացում։ Այն գտնվում է Մանկավարժական ինստիտուտի հետնամասում։ Կար ժամանակամիջոցում են World Vision Հայաստան կազմակերպությունը եւ Գյումրու քաղաքապետարանը համատեղ կյանքի կոչել մինի դաշտ ունենալու գաղափարը։ Բացման արարողությանը ներկային գտնվել Շիրակի փոխմարզպետ Հարություն Արշակյանը, Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը, World Vision Հայաստան կազմակերպության ներկայացուցիչները, թաղամասի բնակիչները։ Ծրագիրը ըստ պատասխանատուների կնպաստի բակային ֆուտբոլի զարգացմանը։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը իր խոսքում անդրադարձել է բոլոր ժամանակների անվանի ֆուտբոլիստերին, շեշտել, որ Գյումրին մշտապես եղել է հզոր ֆուտբոլիստերի քաղաք։ Նա առաջարկել է World Vision Հայաստան կազմակերպությանը համագործակցությունը շարունակել հետագայում եւս տարբեր թաղամասերում նմանատիպ մինի ֆուտբոլի դաշտ ունենալու ձեռնարկով։ Ավանդույթ դարձած ֆուտբոլային այո բակային Ուրեմն այդ խաղերը փորձում ենք ինչ-որ տեղ քաղաքակից ձևով ու փոքրիկ դաշտերով, որպեսզի կարողանան նաև զբաղմունք ունենալ տվյալ տարածքի երեխաները, հնարավորություն ունենալ մազվելու և փորձել ունենալ այն կարևորագույն սպորտաձևերի հետ կապված համապատասխան մարզադաշտեր, դպրոցներ։ Քաղաքապետարանը պատրաստ է ամեն տեսակի ծրագրեր իրականացնել, ոնցով պայմանավորվել ենք, ոչ միայն այսպիսի դաշտ, այլ այսպիսի շատ դաշտեր տարբեր թաղամասերում, որ հնարավորություն կտա բայց մեր երեխաներին զբաղմունք ունենալու։ Բացի դրանից նաև պայմանավորվել ենք World Vision-ի տեղի գրասենյակի ղեկավարների հետ, որ մենք ունենալենք նաև փոքրիկների համար խաղալաբորատորիա։ Օրվա լրահոսից առանձնացրել ենք այսքանը, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք հաջողություն։